Հրապարակ թերթը գրում է Արցախյան Կիրակնորյա տպավորիչ հանրահավաքը մտահոգել է Հայաստանի իշխանություններին։ Նիկոլ Փաշինյանը նախապես ռազմվետկա է գործողել Արցախ ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանի գլխավորությամբ, որ առաջին ձեռքից ինֆորմացիա հասցնեն իրեն։ Կիրակի Արցախում է եղել ոչ միայն Արմեն Աբազյանը, այլև արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը, ուժային մեկ այլ ղեկավար ևս, գրում է թերթը։ Հաս թերթի տեղեկություններով Ստեփանագերտի վերածննդի հրապարակում կիրակի օր անցկացված բազմահազարանոց հանրահավաքը լուրջ անհանգստացրել է հայաստանյան իշխանություններին։ Հանրահավաքից հետո երեկոյան բավական մարդաշատ է եղել կառավարական ամառանոցում։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է իր հավատարիմ կազմի հետ։ Թերթի տեղեկություններով Փաշինյանը նշել է, որ Արցախում տեղի ունեցած ուղղակի հակասում է իր ինտեգրաց խաղության գործընթացին, ընդգծել, որ տեղեկատվական դաշտում պրոարցախյան ալիքը մեղմելու համար շատ կազմակերպված քայլ է պիտի ձեռնարկվել։ Արդյունքում արդեն 2 օր է սոցցանցերում ընդգծված հակարցախյան գործընթաց է սկսվել, գրում է թերթը։ Իրավունք թերթի տեղեկություններով նոյեմբերի 4-ին Ռուբեն Վարդանյանը կստանձնի Արցախի պետնախարարի պաշտոնը։ Նա ունենալու է բավականին լայն լիազորություններ, մասնավորապես հետայիսու Արցախում ֆինանսական, տնտեսական բլոկի կուրացիան կիրականացնի Ռուբեն Վարդանյանը։ Իսկ ուժային 4 կառույցները՝ արտակարգ իրավիճակների նախարարությունը, ներքին գործերի նախարարությունը, պաշտպանության բանակը և ազգային անվտանգության ծառայությունը, կշարունակեն մնալ Արցախի նախագահ Արայիկ Քարությունյանի ենթակայության ներքո, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, ԿՊԱ-ականներն անակնկալի են եկել տեղեկանալով, որ վարչության նախագահ է ընտրվել Նիկոլ Փաշինյանը։ Շատերը սպասել են, որ ավանդույթի համաձայն նա կհրաժարվի։ Սրանով էր պայմանավորված, որ այդ պաշտոնի համար թեժ մրցում էին Սուրեն Պապիկյանն ու Տիգրան Ավինյանը։ Քաղաքացիական պայմանագրում կարծում են, որ Փաշինյանն այլևս չի վստահում անգամ մտերիմներին, ուստի որոշել է ստանձնել կուսակցության ղեկավարի դերը, փորձելով կանխել իր դեմ հնարավոր դավադրությունները, որպեսզի ոչ մեկի մտքով չանցնի լիդեր դառնալ և աչք դնել իրաթորին։ Փաշինյանի ընտրվելը մեկ այլ բացատրությունն էլ ունի. Քաղաքացիական պայմանագրի վերնախավում այնքան անհաշտ են, որ ոչ մեկը բացի Փաշինյանից չի կարող կուսակցությունը ղեկավարել, գրում է թերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է, Հայաստան արտերկրից ուղարկված փողերի ներհոսքը զգալի ավելացել է։ Այս տարվա սեպտեմբերին ֆիզիկական անձանց անունով բանկերի միջոցով արտերկրից ստացված տրանսֆերտների զուտ ներհոսքը կազմել է 309 միլիոն 24 հազար դոլար։ Ռուսաստանի Դաշնությունից ստացված զուտ ներհոսքը, այլ կերպ ասած, Հայաստան եկած ու մնացած գումարը սեպտեմբեր ամսին կազմել է 377 միլիոն 916 հազար դոլար։ Մյուս կողմից պակասել է Միացյալ Նահանգներից Հայաստան ստացված տրանսֆերտների զուտ ներհոսքը։ Եթե այս տարվա օգոստոսին այն կազմել է 33 միլիոն 293 հազար դոլար, ապա սեպտեմբերին դարձել է 22 միլիոն 614 հազար դոլար, գրում է թերթը։